ես փակ հանդիպումներ սովորաբար չեմ ունենում, առավելևս հասարակական կազմակերպությունների հետ իմ բոլոր այդ սեկտորի ներկայացուցիչների հետ իմ բոլոր շփումների մասին հաղորդագրություններ եղել են, ես պիտի որ եղած լինի, ամեն դեպքում ես առանձին վերցրած սեգմենտի հետ չեմ հանդիպել, ես հանդիպել եմ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, եւ եթե չեմ սխալվում, նախ կոնկրետ բաց հասարակության ինստիտուտի հետ առանձին հանդիպում ես չեմ ունեցել, ունեցել ենք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ հանդիպում, այդպիսի հանդիպումներ, այսինքն ներկա են եղել 30-40 մարդ կամ 10-15 գուցե, բայց վաղուց, եթե չեմ սխալվում, 2019 թվականի նման հանդիպում չեմ ունեցել, 18-ին կարող 1-2 հանդիպում ունեցած լինեմ, այնպես որ այդ դավադրությունների բանը, տոնայնությունը, խնդրում եմ եկեք թողենք։